Հաջորդ հարցը Միքայել Մելքումյան Բարգավաճ Հայաստան։ Շնորհակալություն։ Պարոն Սարյան, թարապես պարզ բացատրեք, էլի այդ ինչ որ ներկայացնում եք, այնպես պարզացրեք ավելի շատ, որ ասենք հիմա ձեր կառավարության կամ քաղաքական մեծամասնության ուրեմն ծրագրով 23 թվականին նախատեսված է, որ ծայրահեղ աղքատությունը պետք է վերանա, չէ՞։ Այո։ Հիմա սա որ տոկոսն է լուծում։ Հարց առաջին, քանի ծայրահեղ աղքատ կա Հայաստանի Հանրապետությունում, 1, քանի ծայրահեղ աղքատ կա, 1, եւ եթե դուք ասում եք, թե կատաստրոֆիկ ցածր է կենսաթոշակները կամ համակարգում փոքր կայել է, թե տոկոսներով ասենք, որ տոկոսն է լուծում սա։ Ասենք հնարավոր չէ, եթե 800 միլիոնի մասն է խոսքը, ուրեմն 1% ՀՆԱԻՀ-ը 12 միլիարդ դրամի լրացուցիչ մուտք է բերում պետական բյուջե։ Այսինքն 0.1% համախառ ներքին արդյունքի աճը կարող էր մի այդքան էլ ավելացնել։ Դե եթե մենք գնում ենք տնտեսական հեղափոխության, այսինքն պետք է ՀՆԱԻ-ի ակտիվ աճեր ունենանք, այդ 0.1%-ը ի՞նչ է, որ չենք նախատեսում դնենք, որ ասենք 32,000 դարձնենք, ասենք ավելի արագացած հասնենք այդ ծայրահեղ աղքատության աճը։ Ի՞նչ կարծիք ունեք դուք առաջարկներով էկոնոմիկայի նախարարությանը կառավարությունում այդ հարցերով առաջանցիկ հարթարման հարցադրումով հանդես եկել եք, թե չէ։ Առաջանցիկ աճ ապահովելու հայդ գաղափար, առաջանցիկ հաղթահարման հայդ գաղափարը, ես այսպես կամ մի քիչ վերջից կներեք իհարկե, խնդիրը հետևյալն է, տեսեք, կառավարության գործնեության միջոցառումն է, գործնեության ծրագրում, որը հավանության է արժանացել այս նույն դահլիճում, հա, հստակ ամրագրված է այստեղի թիրախային նպատակը, դա ապահովել առնվազն գնաճի նկատմամբ առաջանցիկ կենսաթոշակի միջին չափի աճ։ Այսինքն այդ ձեր ասած անընդհատ ավելացումը կամ շարունակական ավելացումը ըստ էության արդեն իսկ ամրագրված է կառավարության ծրագրով որպես հետագա քաղաքականության թիրախային նպատակներ։ Ինչ վերաբերվում է տնտեսական աճին եւ այդ տնտեսական աճի գեներացրած, հա, արդյունքը զուտ կենսաթոշակների վրա դնելուն, չգիտեմ, որոշելու հարց է եւ թերևս քննարկվի եւ հասկացվի, արդյոք առավել նպատակահարմար է, չգիտեմ, Իջևանի շրջանի ԱԵՍ կամ Սիսիանի շրջանի ԱԵՍ միջհամայնքային ճանապարհի վերանորոգումը, թե կենսաթոշակ առուների, կենսաթոշակների չափերը եւս ինչ որ փոքր գումարներով ավելացնելը։ Ինչ վերաբերում է ձեր արձագանքի, պարոն Մելքումյան, հետո դուք կարող շարունակել, ամեցեք։ Պարոն Սարյան, համառորեն չեք ուզում ասել, քանի ծայրահեղ աղքատ կա։ Հարցս առաջինը, քանի ծայրահեղ աղքատ կա Հայաստանում։ Հաղթահարման, մի րոպե, լսեք հլը։ Քանի ծայրահեղ աղքատ կա, 1, երկրորդը, սոցիալական հարցերը երբեք մի հակադրեք արտադրական բնույթի հարցերին։ Իսկ ով ասել, որ ՀՆԱ-ի 0.1% աճը ուղղել կենսաթոշակներին, նշանակում է Իջևանում կամ մյուս մարզում այսինչ միջոցառումը չանել։ Ասենք քաղաքական հասունություն պետք է ունենալ, որ մեկը մյուսին չհակադրել։ Ասենք եթե մենք մի սոցիալական ծախս ենք անում, դա պետք է գնա հակադրվի այդ մյուս ծախսի։ Ո՞վ է ասել։ Բա պետության հենց արդյունավետ աշխատողության աշխատանքի հիմնական ուղղվածությունն այն է, որ համադրի, թե չէ որ դենց ցլի մենք անընդհատ ո՞րն է արտադրության նպատակը։ Ինչի՞ համար ենք մենք ուզում զարգացնենք արտադրությունը, որ մարդիկ երջանիկ ապրեն, մինիմալ բավարարությունն ունենան, չէ՞։ Երբեք չհակադրեք իրար, այսքանը։